Հայաստանի Շինարարապետական կուսակցության ակտիվի հետ, կուսակցության նախագահ Գուրգեն Սիմոնյանի գլխավորությամբ գտնվում ենք Տավուշի մարզում։ Այս պահին գտնվում ենք Նոյեմբերյան քաղաքում, հանդիպումներ ենք ունենում, մեր ծրագրերին ենք ներկայացնում մարդկանց, ծանոթացնում, իրանց խնդիրներին ծանոթանում։ Շատ կարևոր է, որ որ բնակավայրը մտնում ենք, այսպես ձնագնդիկի էֆեկտով տեսնում ենք, որ մարդկանց մոտ կուսակցության նկատմամբ ճանաչելիության խնդիրը զգալիորեն բարձրացել է, եւ դա շատ պարտավորեցնող է մեզ համար, որպեսզի կարողանանք իրենց ծրագրերը կյանքի կոչել, չհիասթափեցնել, որովհետեւ այդ վստահությունը, այդ խանդավառությունը շատ թանկ արժե մեզ համար, որովհետեւ թե Գուրգեն Սիմոնյանի, թե իմ գործունեությունը նրանք, ովքեր հետևում են, գիտեն մի բան. առաջին հերթին հարգանքն է ձեր նկատմամբ, անկախ ընտրության արդյունքներից։ Ընտրությունից առաջ էլ ա նույն ձևի եղել, հետո էլ ա նույն ձևի լինելու։ Մենք իրար հետ ճանապարհ ունենք անցնելու, եւ այն մարդիկ, ովքեր կիրթ ու գրագետ խոսքը գնահատում են, այն մարդիկ, ովքեր դրանով ոգևորված են, դա ստիպում ա, որ մյուսներն էլ մտածեն, իսկ ինչ որակի խորհրդարան ենք մենք ցանկանում ունենալ։ Դե կհանդիպենք հաջորդ բնակավայրում։